Եվ այստեղ կրկին նորից հարց ծագեց։ Իսկ ինչի՞ մենք Ուկրաինայի հայերին գոնե մանիտար օգնություն չենք տրամադրում։ Հատկապես հատկապես երբ որ օրինակ ես օրինակ անցամ Լուկաշենկոյ ելույթից հետո անմիջապես հումանիտար օգնություն կուղարկել Ուկրաինա։ Ամենայն հայտարարությամբ չեք կարող ուղի պատասխանել, բայց դա կներ փայլուն պատասխան, փայլուն։ Հիմա, բաց է սուրիշը, ես բahin դեռ դրան դեռ հետագայում կանդրադառնանք, բայց հիմա ես սուրիշ մի հարց եմ ուզում անդրադառնալ։ Բացի սրանից, բացի այս որ ձեր կարծիքն է թեկնածի это гуманитарօգնության ուղարկելք կապած նաև հասել պետք է արձանագրենք որ փաստորեն եվրոպայի հայկական մի քանի թեմեր այդու ամենայնիվ ռումինիայում մեզ բրիտանիայից չեմ ասում շատ մեծ քանակությամբ բայց հումանիտար օգնություն տրամադրել են ուկրաինայի հայ համայնքի ավելին եվրոպական մի քանի համայնքներ էլ espèce օգօրտել են օգնել են փախստականներին նեvæլը ցավալի որ արևմտյան ամיאցյան նահանգների իթերապես արևմուտքի այսպես ամենամեծ հայկական համայնք ունեցող պետության հայրը այսպես շատ անտալբեր են ուկրաինայի հայերի խցիների հետ կապված նախ այսպես գիտենք որ ու24-ը որ հայտիներն են մասնակցում այսպես հա աշխարի ցավոք սրտի ոչ մի հայ հայտնի այդ նախաձեռնության մեջ չմտա հումանիտար նաև գոնե մեր հայերնակիցներին այստեղ այդ խնդիրը միշտ կա, այստեղ լիբանանա հայեր են, Իրանա հայեր են, ի չգիտեմ, Սիրիա հայեր են ու որով է բոլորը տարբեր դար առանձին են, առանձին են, կարծես տարբեր ազգեր լինեն։ Եվ ցավոք սրտի հենց այս մոտեցումն է, այս ողբերգականությունն է։ Մենք խոսում ենք Սփյուռքից բաց մի մի սփյուրքի մի հատված է այսպես ասած մեծ հաշվովամ տարբեր է թե ինչ է տեղի ուներում նույն իր հայնացի նկատմամբ այլ երկրում ընդհանուր գուզնում էս հարցերի շուրջ շատ դակպես դես ադ... կարծեմ որ ամերիկյան ամերիկահայ համայնքի կառուցվածքը բանից շատ ավելի լավ էս պատկերացնում արմեն ջան բայց նայեք երբ որ քիմ կարդաշյանը ինչ որ թվիտ է գրում հայամետ որը իարքի առելի ազդեցություն ունի միլիոնավոր մարքի են 10 միլիոնավոր քարթունի եւ այլն, խնդիր չկա։ Ինչոր մեկը օրդորում է եւ այդ օրդորող մարմինը դա հիմնականում հայկական լոբիստական կազմակերպություններն են կամ դա բանն է National Bond-ն է կամ 10-ն է կոմիտասած կամ եսեմլին է կամ ինչ-որ այդ նմանատիպ բան։ Հենց խնդիրը այն է, որ կազմակերպված կառույցները հայկական, որ պես կանոն արնվազն չեն ուզում չայնացնել ռուսներին և առնվազն ինչ որ կապեր ունեն ռուսաստանի հետ։ Ի Իսկ այդ մարտիկ հայտիները ցավոք շատ քչերն են այնքան կենթանի կապ պահպանել հայ ճյուղավորտի եւ հայաստանի կամ համայնքների հետ դրսի ոչ ամերիկայի, որ, ու. որ ուղակիորեն իրենց ներքին հորդորով կամ այդ տեղից հորդոր ստանալով ինչ որ գործողությունների դիմեն։ Իրենք սпасվում են, երբ որ իրենց կզանգեն assemblies կամ չի գիտեմ որտեղից կզանգեն եւ կասեն գիտեի էսպեսի հումանիտար բանկը չեն զանգում ու չեն զանգելու իհարկե բնականാണ് հաստատ որ չեն ոչ ամերիկյան աշխարհից իրենց գոլեգանից իենք նայավ ամերիկյան իրենք ալիշտ իրանց որպես ամերիկացի են աշխարհում անկալունք հա իրենք կարող են իր գոլեգաներից օրինակ վերցնել դերը համար բան է այստեղ պետք է լինի նախ ինչ-որ դրական օրինակ եւ երկրորդը մենք պիտի գուցե հայաստանից էլ օրինակ ցույց տանք Այո, եթե ոչ կարավարական մագաժակով, այստեղ չկա հանդուգն մարտիկ։ Կա որոնց կարող եմ ես էլ փորձեմ գործորել, ցանկում ճանաչում ու եւ այլն։ Որոնք ասեմ, որ մենք ունենք այնտեղ համայնք, որը շատ ավելի հին պատմություն ունի, բնականաբար, քան Ռուսաստանի հայ համայնքը, այո, պาสպաչապը, որ Ռուսաստանը սկսվել է Ռուսը որպես պետություն սկսվել է Կիևում եւ առանձինել կարղերի միխանության մեր պատմության մեջ ամենափայլուն ցախկուն համայնքից մեկը, որ մենք ունեցել ենք։ Շատ ազդեցիկ ցախկուն եւ ահրելի մշակութային եւ հետք թողած համայնք ենք ունեցել գրի մեխանությունը։ Եվ այլ մենք այնտեղ ապրում ենք շատ վաղուց։ Մենք ունենք կապեր, մենք ունենք մշակութային ահրելի կապեր։ Վերջի վերջում հանդեվոպացի ժողովուրդը, մեր մեր ժողովուրդը մարքի են այնտեղ։ Եվ կա հումանիտար katastropha։ Եթե մեր համոձուողները կամ ինչ որ համանապակումներ մեզ հնարություն չի տալիս օգնել Ուկրաինային ընդհանրապես։ Բայց ընդքան հայեր շատ ճիշտ եք ասում, կան հայկական համայնք։ Մեր հայերագիստներ են։ Որը այսպիսի ակտիվ, իմիջալից ասեմ, դրական ազդեցություն ունի այսօր Ուկրաինայում, որ ես նույնիսկ ինքս զարմացած եմ, որովհետև ստանում եմ այդ տեղեկությունները, տեսա օլովակները, 40 քանի հայ արդեն մեդալներ եւ շքանշաններ է ստացել ազինքական։ Այդտու բարելի զալուժնից գլխավոր ժամանատարից։ Այո։ Արդեն կան մի քանի հոգին ցավոք հետ մահու։ Կան ա, այս նեղཔային հայագիտական աշխատանքների համար մրցանակ է տանում։ Այո գիտականը հայագիտական պատերազմի գայու եթե չեմ զգացված հայական հա պետական պետական մրցանակ է ստանում այսինքն հայկական համայնքը ես չեմ ասում որ իրաց վիճակին մեզ դրոններ են օգարքում հա ես ինքս ուկրաինայի հայկական համայնքում ունեմ բարեկամներ հարազատներ որոնք մի մասը նույնիս փախստական է հիմա գերմանիայում եւ օրեժան է հաշվում որ հնարավոր վերադառնակի եւ ունեմ բարեկամներ զապորոժիայում որը գիտենք ինչ վիճակում են եւ ինչ ենք դեռ կատարվում։ Իսկ ինչով են իրենք vad հայես, ուզում եմ դա հասկանալ։ Ինչու, ինչու, ինչ որ մի ըհ ասենք չեմ ասում ռուսահայ համայնքի ինքս ռուսաստանում ապրել են խոսքը դրա մասին չէ խոսքը է կրեմլի շուրջը պատթվում այդ լիդերների որոնք այդտեղից սանվում են եւ այսպես mm -hmm. հոլի նման այսպես նույն կրեմլի շուրջը պատթվում են որոնք անաթաթ մեծ զովոլեսում են թե մենք ինչ պիտի անենք ինչպես պիտի ապրենք ում այդ պիտի ինկերյացիան անենք ում այդ ինկերյացիան չպիտի անենք հայաստանը ինչպիսի կառավարման համակարգը պետք է ունենա եւալ մի չամտում են բաների որոնք ընդհանրապես ինչ չէ վերայալի այո որտեղ դա կապչունի ոչ իրենց հայ ազգության է դա իմ կոնկրետ այստեղ ապրելու, արմատ կցելու իմ երեխաների մեծացնելու ապօվեր։ Ի՞նչ է հիմասածը որն է։ Սա նաև առիթ էր։ Հայաստանը քաղաքակիրթ աշխարհին ավելի լավ ներկայանալու էլի։ Առիթ էր, իրոք մեզ տալիս էր այդ դամայնքը։ Այսինքն, մենք չօգտենք, չօգտենք։ Մենք ղերի մի պլատֆորմի չեմ մաստակցում, որտեղ ունենք համայքտեր չկանգնեցինք անտեր թողեցիք, որտեղ հավաքված էր քաղաքակիրթ աշխարհը, կոպիտացած Նեսի Պելոսիի ղեկավարությամբ։ Մենք միտքս ենա որ մենք օգ շաշխարաս փյուր համը մենք ամեն տեղ պետք է ներկալին։ Ես շնորհակալ եմ որ համազենից զրուցել, կարծում եմ մեր հորդատորներիներ հետաձգիր այսպես հետարգիր մտքեր տվեցինք, վերլուծություն տվեցինք, իրենց համար մտածելու տեղիկ տվեցինք։ Եվ հուսով եմ մենք դերք ունենանք դարավորությունն էլի զրուցելու, ամփոփելու, հասկանալու թե ինչպես են ընթանում զարգացումները։ Շնորհակալ եմ ամենայն բարիք։ Շնորհակալ։